Պուրիտանները, ամենօրյա ընթերցանություն, Ջոն Բանյան, օր փետրվարի 14։ Իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է, և ամենասուրբին ճանաչելը հանճար։ Առակաց 9-րդ գլուխ 10-րդ խոսք։ Աստծո երկյուղը կոչվում է իմաստության սկիզբ, որովհետև հոգու առաջին շնորհառատ Աստծո հայտնությամբ է, որ այս շնորհը ծնվում է, և կրկին, երբ հոգին առաջին անգամ ընկալում է, որ Աստված Քրիստոսում իր համար բարի է, այս շնորհը կենդանանում է, որի շնորհիվ հոգին լցվում է սրբազան երկյուղով Աստծո հանդեպ, ինչը ստիպում է նրան մեծ պատվով ու պատշաճ ուշադրությամբ լսել նրան և դողալ նրա առջև։ Նաև հենց այս երկյուղի շնորհիվ է, որ հոգին ավելի խորությամբ է որոնում Աստծո օրհնյալ գիտությունը։ Սա առավել ակնհայտ է, որովհետև այնտեղ, որտեղ Աստծո հանդեպ այս երկյուղը բացակայում է կամ Աստծո հայտնությունը դրանով չի ուղեկցվում, սիրտը մնում է ապստամբ, հաստատակամ և չի ցանկանում ավելին իմանալ, որպեսզի չհնազանդվի նրա ճշմարտությանը։ Ավելին, դրա բացակայության պատճառով նման մեղավորները ասում են Աստծուն. «Քաշվիր մեզանից, և քո ճանապարհների գիտությունը չենք ուզում» (Հոբ 21-րդ գլուխ 14-րդ խոսք)։ Այս երկյուղը կոչվում է իմաստության սկիզբ (Սաղմոս 111-րդ գլուխ 10-րդ խոսք), որովհետև միայն այդժամ է մարդը սկսում իսկապես հոգևոր իմաստուն լինել։ Ինչ իմաստություն կա այնտեղ, որտեղ Աստծո երկյուղը չկա։ Այսպիսով, անմիտները այսպես են նկարագրվում. գիտությունը ատեցին և Տիրոջ վախը չընտրեցին (Առակաց 1-գլուխ 29-րդ խոսք)։ Աստծո խոսքը իմաստության աղբյուրն է, որի մեջ մարդը չի նայի սրբազան հարգանքով, մինչև որ նրան չպարգևվի Տիրոջ երկյուղը, ուստի այն իրավացիորեն կոչվում է իմաստության սկիզբ։ Սակայն անմիտները արհամարհում են իմաստությունն ու ուսուցումը (Առակաց 1-գլուխ 7-րդ խոսք)։ Ուստի հենց այս Տիրոջ երկյուղն է, որ մարդուն դարձնում է իմաստուն իր հոգու, կյանքի և աշխարհի համար։